Ողջույն բարեկամներ, եթերում Ազատ արաբլոգն է, ես Արմեն Հովհաննիսյանն եմ եւ ինձ հետ է Կարեն Սարգսյանը, ինչպես մենք միշտ անում ենք Կիրակի օրը քննարկումներ ենք անելու ակտուալ արդիական թեմաների շուրջ, շնորհակալություն աջակցության համար, խնդրում եմ շարունակել աջակցել, նույն կերպ եւ ինչու՞ չէ գուցե նաեւ ավելի եռանդով դա նշանակում է բաժանորդագրվել, կիսվել տարբեր հարթակներում եւ լայք դնել, եթե համարում եք, որ այս բովանդակությունը արժանի է այդպիսի վերաբերմունքի։ Այո, այս ամենասկիզբը թույլ տուր ասեմ բանը, Եվրատիպի գալիք հանդիպումների համար մենք տեղադրելու ենք հարցաթերթ, որը խնդրում եմ լրացրեք, որտեղ կլինի ուղղակի ձեր անունը, ոնց ձեզ դիմենք, այն հարցերը, որը դուք կուզենաք մենք քննարկենք, մենք կհավաքենք այդ ամբողջական բաները, հարցերը կընդհանրացնենք եւ գալիք շաբաթվանից հույսով եմ կսկսենք արդեն անձնական հանդիպումներ, փոքր կամերային sense դահլիճում, կամերային լավ իմաստով, որպեսզի բոլորին կարողանանք լսենք, քննարկենք, բանանենք այսքանը։ Ու իհարկե Միջայլոց, հա, ինձ հարցրել էին եւ ես խոսք էի տվել, որ մի ամբողջ թողարկում դրա մասին խոսենք։ Դա անպայման կտեղադրենք ազատարարում, դա նույնիսկ արտահերթ լինի, այսինքն ոչ թե Կիրակի օրը, չէ, բացի ամենից, որպեսզի չխանգարի ոչ մի բան։ Անպայման կանենք։ Այո, Արմենը Facebook-յան իր էջում կտեղադրի, ես կտեղադրեմ մեր Telegram ալիքներում կլինի, ինձ որ կարող եք մտնել, լրացնել այդ հարցաթերթը եւ արդեն կսկսենք աշխատել բանով, կներես Արմ ջան, շարունակենք։ Չէ, շատ տեղին էր, որովհետեւ իսկապես ինձ են գրել, ես ասել եմ, որ անպայման կանենք այդպեսի բան։ Ուրեմն իհարկե լավ բանով չենք սկսում, այդ սարսափելի հանցագործությունը, որ Կրիվի Ռիհում արել են ռուսները, դա տերորիստական ակտ է, դա ոչ մի կերպ չհիմնավորված ահաբեկչական ակտ է, որը կապված է երկու բանի հետ. սպանել որքան հնարավոր է շատ խաղաղ ուկրաինացիներ, որպեսզի, այսպես ասած, ուկրաինացիները հասկանան, որ պատերազմը պետք է ավարտվի ռուսական պայմաններով, եւ դա անել Զելենսկու ծննդավայրում, որպես տեսեք կամ տես Զելենսկի, քո պատճառով, քո, այսպես ասած, փոքր հայրենիքի, որտեղ դու ծնվել ես, մեծացել ես, ծնողներդ են ապրում եւ այլն, մարդիկ զոհվում են, երեխաները, խաղահրապարակի կողքն է պայթել հրթիռը կասետային է, կասետային հրթիռը դա զուտ, որքան հնարավոր է մարդ սպանելու համար է, դա ոչ, որ ասում են այնտեղ տեխնիկա բան, դա տեխնիկային ինչ որ բացի շատ մոտ գտնվող մեծ վնաս չի տալիս, դա որքան հնարավոր է թշնամու մատուր կոտորելու համար է կասետային այդ հրթիռը եւ խփել են պարզապես Բաքում, որտեղ երեխաները խաղացել են խաղահրապարակում 18 զոհ, տասնյակ վիրավորներ եւ 9 երեխա զոհվել է տարբեր տարիքի, ամենափոքրից մինչև թինեյջերներ, սա հերթական արյունարբու ռեժիմի, սա հերթական ռազմական հանցագործությունն է։ Այո, ընդ որում դասական հանցագործություն է եւ այնքան ակնհայտ է ամեն ինչը եւ այնքան հաշվարկված է, որ այստեղ չի կարող լինել բանը ուրիշ տեղեր գնում հրթիռը եւ այլն, չէ, բայց իրանք նենգաբար հայտարարել են, որ կողքի ռեստորանային համալիրում իրանք սպանել են 80 ՆԱՏՕ-ի սպա, որոնք այդտեղ ժողով էին անում։ Ինձ ամենաշատը դա է ՆԱՏՕ-ի սպաները կարող է հանկարծ մեջ ամերիկացիներ լինել։ Կարող է, հիմա հարցը դա չի, հարցը այնա, որ հասկանում ես ռուսները այնքան են աշխարհը պատկերացնում ցամանափակ, որ իրանց թվում է, որ իրանց նման ՆԱՏՕ-ի սպայական անձնակազմը ռեստորանում է հանդիպումներ իրականացնում։ Հա, այն որ sense բան, արախ խմելով բան։ Էսկելացող խմենք, հա։ Բացի ամեն ինչից իհարկե մենք բոլորս հասկանում ենք, որ գոյություն չունի ՆԱՏՕ-ի երկիր, որտեղ գեթ 1 զինվորի մահը, որը տեղի ունեցել ամերիկացի 4 զինվորը մինչև հիմա քննում են, ամբողջ Ամերիկան ոտքի է կանգնել։ Այո։ 4 զինվոր դժվար պատահաբար։ Հա, բայց 80 ՆԱՏՕ-ի սպա, որ զոհվի Ուկրաինայում, առաջի հարցը լինելու ինչ էին անում այդ մարդիկ Ուկրաինայում։ Որտեղ ՆԱՏՕ-ն հա իհարկե։ Դա նույնիսկ քննարկման ենթակա չի, որ լպիրշ որքան գնում է դե
այսպես ասենք, Պուտինի մարմին մոտ գտնվող մարդիկ, որոնք ժամանակին կարողացել են անցնել արտասահման եւ այլն պատմելով, իր ամենամեծ վախը դա վախն է մահվանից, դե բոլորն էլ ապրել ուզում են, բայց իր մոտ դա ստացել է պարզապես շիզոֆրենիայի, պարանոյայի, չգիտեմ, հիվանդային ձևեր, ամբողջ թիմեր են բժշկական աշխատում, որպեսզի ինքը նալերը չտնկի, չսատկի, որ կարծես նա կարող է հավերժ ապրել, եթե բայց նաև տեսնում եք, սա ես դիտարկում եմ որպես մարդկային զոհաբերություն։ Նաև սա իսկապես սատանայական բան է։ Ինչ որ կատարած սատանայական բան է, սատանայական ռեժիմ։ Ինձ մի հատ հարց է հետաքրքրում, իրոք սրտանց հետաքրքրում է, էլի։ Այդ մայիսի 9-ին որ պիտի գնան իր կողքը կանգնեն։ Ես գրել եմ ռազմական հանցագործ բանակը, որ պիտի սատկած Լենինի լեշի դեմով անցնի, էդ էլ է սատանայական բան, ծես, չթաղված սատկած հրեշի լեշի տակով մարդիկ բան զինվորական ողջույն տալով անցնում են, ու դու էլ կանգնած ես այդ հրեշի կողք, այսինքն դու այդ չարիքը, այս բացի ամեն ինչից էլի, ասենք Նիկոլ Փաշինյանը, որ ասում է մայիսի 9-ին գնալու է, ինչ է ուզում դառնա, ռազմական հանցագործ, պոզ ու պոչա, չի մոտ, ինքն էլ հավերժ կյանքի բիլուլա ստանա։ Մենք մայիսի 9-ից առաջ մեծ բան կանենք մի հատ, որպեսզի բացատրենք, որ սա ոչ թե ֆաշիզմի դեմ հաղթանակի պարադը, սա ֆաշիզմի պարադը։ Ֆաշիստները հավաքվելու են, տոնեն իրենց ուժը, կարողությունները, այլ ժողովուրդներին ոչնչացնելու եւ բանանելու զավթելու հնարավորությունները եւ այլն, եւ այն մարդկային զոհերը, որ իրենք արդեն պատճառել են, եւ միայն ֆաշիստը կարող է կանգնել իրենց կողքին, որտեղ սա հակաֆաշիստական միջոցառում չի, դա ֆաշիստական միջոցառում։ Ֆաշիստը ի վերջո արիվ մենք մնանք մեր բանի մեջ, դա իտալական դրսևորումն է, հա, տենց ազգային բանի։ Սա անմարդկային է, սա մարդկության դեմ հանցագործների հավաք է։ Սրա տակ քաղաքական ոչ մի բան չկա։ Այդ եմ ուզում ասել։ Ֆաշիզմ նկատի չունեմ կոնկրետ իտալական ուժը, հարցը դա չի։ Սա ազգերի, ժողովուրդների եւ մարդկանց կյանքի իրավունքը զրկող, չընդունող, մարդկանց ազատությունը ատող մարդկանց բանա, միջոցառում է լինելու։ Էլ չեմ ասում, որ այն սատկած լեշերի նկարներով բան ստալին, մի անգամ ստեղ կար նողկալի է։ Ամեն մի այդպեսի գեներալը ավելի շատ սովետական զինվոր է ուղարկել 100%-անոց երաշխավորված մահվան, քան որևէ գերմանական գեներալ կերազեր ինքը իր զորքերը սպանած լինեն, ամեն մի առանձին գեներալ։ Այո։ Սա փաստեր են, դենք դրա մասին է խոսում։ Այստեղ ունեմ գերմանական ֆելդմարշալների ու գեներալների հիշողություններ, որտեղ բառից բուն իմաստով գրված է, որ գնդացիրների հաշվարկները գերմանական 4-5 ժամից հետո հոգեկան խանգարում էին ստանում, ասում մենք ստիպված ենք իրենց փոխել, տանում էին դրանց վերականգնել, որ չխելագարվեն, որովհետև այդքան մարդ սպանել անհնար է, արդեն խելագարվում էին։ Ժամերով մարդ է կոտորում, էլի են գալիս, կոտորում։ Իսկ հետևը կանգնած է մի հատ հերոս գեներալ, սովետական, որ ասում է «Զարոդին» ու ուղարկում է այդ բանի վրա, այդ մսաղացի վրա։ Լավ, շեղվեցինք, որովհետև ոչ թե Ուկրաինայի մասով շեղվեցինք, այլ երկրորդ աշխարհամարտը անպայման պետք է բացահայտվի, մոտիկ գալուն պետք է ամբողջ միֆերի, առասպելների ու լեգենդների վրա, որը շահագործում է Պուտինյան ռեժիմը Ռուսաստան։ Արեք ներքինից սկսենք այս անգամ, նոր գնանք միջազգայինին, հա։ Գյումրի ընտրությունները ես իմ նախորդ այսպես թողարկման մեջ ասացի, որ երկու սցենար են հնարավոր, ես դեռ չգիտեի Մատոնի այդ հայտարարության մասին, որ գնան նոր ընտրությունների, որոնք լինելու են դեմոկրատ հանրապետական սկզբունքով, սև-սպիտակ սկզբունքով, եւ այստեղ բանը թե ում բացասական ռեյտինգն է ավելի ցածր, նա էլ կհաղթեր, հնարավոր է Վարդան Ղուկասյանը նույնիսկ հաղթեր, հնարավոր է հաղթեր Սարիկը, այսինքն Փաշինյանը։
Բայց խնդիրը դա է, որ դա նույնպես քաղաքը հանելու էր բոլոր իրար դեմ, դա լուծում չի, եւ երկրորդ լուծումը այսպեսի մի բան էր, որ Սերժ Սարգսյանի կողմնակիցները միանում են կամ ԿՊ-ին, կամ Քոչարյանի կողմնակիցներին, հա, եւ դառնում են matchmaker, այսինքն դառնում են այդ խաղի տերերը, որովհետեւ իրենց ձայնից ահռելի բաներ է արդեն կախված, իրենց հետ պետք է հաշվի նստել, բայց դա է լուծում չի։ Ինչի դա լուծում չի։ Դրա համար ես համարում եմ հարցը չլուծված, որովհետեւ երկու մարդ կա Գյումրիում, որոնք բացարձակ մեծամասնությունը չի ընդունում։ Սարիկին, որը եսի միջ համբավ չունի բացասական, բայց ԿՊ-ը որպես ԿՊ չեն ընդունում եւ վերջ, հա։ Եվ Վարդան Ղուկասյանը, որը Վարդան Ղուկասյանն է, դրա համար չեն ընդունում եւ վերջ։ Ասենք իհարկե ԿՊ-ի բացական ռեյտինգը ավելի շատ է, 60 քանիս է, Վարդան Ղուկասյանը 50 քանիս է։ Բայց բարձր բնում է փաստ, որ բնակչության մեծ մասը ոչ դրան չի ուզում։ Եվ եթե նույնիսկ Մարտուն Գրիգորյանը, Ռուբեն Մխիթարյանը միանան սրան կամ նրան, տեսականորեն միանային սրան կամ նրան, ինչ է դառնալու։ Գյումրին ձեռքաբերելու քաղաքապետ, որին բնակչության մեծամասնությունը մերժում է, չի սիրում, ատում է, վախենում է, չգիտեմ, եւ այլն։ Կարող է բազում բայեր օգտագործել։ Եվ սա շատ վտանգավոր է քաղաքի քաղաքական, սոցիալական եւ հոգեբանական մթնոլորտի համար։ Այդպեսի բաներ չի կարելի անել, որովհետեւ ժողովրդավարությունը ես մի փոքր դասախոսություն եմ կարդացել իմ անցել բլոգում, դա ոչ թե այն տարբերակն է, որ անպայման կառավարի ում ես ուզում եմ, այլ ժողովրդավարությունը նա է, որ չկառավարի նա, ում ժողովրդի մեծամասնությունը չի ուզում։ Նա չգա։ Մնացածը արդեն տարբեր ձևեր ու արծեր են։ Հիմա Ասում եմ, որ Մարտունի այս քայլը, որը բացատրելի է եւ այլն կարելի է խոսել, բայց իմաստ չեմ տեսնում։ Մարտուն Գրիգորյանը չի բերում ժողովրդավարության ախտանակին, բերում է նրան, որ եւս մի բացարձակ, այսպես բացասական ռեյտինգ ունեցող մարդ դառնալու է Գյումրիի ղեկավար, լինելու են կոնֆլիկտներ, լինելու է, ես համոզված եմ, բռնություն, լինելու են այսպես կոչված ռազմորկաներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Էլ չեմ ասում, որ մի փոքր ավելացնեմ, հա, եթե կարելի է ուղղակի բան։ Ասեմ ու վերջ։ Էլ չեմ ասում իր գաղափարները։ Ես գաղափարներին նույնիսկ չեմ ասնում, որտեղ բանը, ոնց ասում է, ատոմային ռումբ գցես, չես փոշմանի, էլի այդ գաղափարների վրա, բայց անձը նաեւ շատ մեծ նշանակություն։ Կարոն ջան, վերջ։ Ստեղ ուղղակի ես ուզում եմ մի փոքր ավելացնել այն տեսանկյունից, որ փաստացի նմանատիպ քայլերը Հայաստանը առանձին վերցրած մի մարզում, մի քաղաքում, որպես լաբորատոր ուսումնասիրություն, եթե բան անենք, մենք տեսնում ենք, որ իրականում օրինակ, այն ինչի մասին, որ խոսում էին 6 տարի, որտեղ է տապալվել, հա, ԿՊ-ն, այսինքն 2-3 հիմնական գաղափար, որոնցից մեկը եւ ամենակարևորը դա ներդրումային կլիմաներ եւ տնտեսական բարեփոխումները, կոռուպցիայի բացակայությունը եւ այլն։ Այդ մեսեջները տեղ չեն հասել Երևանում, վատ են տեղ հասել նույնիսկ Երևանում։ Իսկ մարզերում, առավել եւս եթե մենք վերցնենք, որ Գյումրին երկրորդ խոշոր քաղաքն է Հայաստանի Հանրապետության, ապա մենք տեսնում ենք, որ փաստացի երկրորդ խոշորագույն քաղաքում, որը ի դեպ հենց այնպես չի, ինքը ունի նաև միջազգային դասի օդանավակայան, այսինքն ինքը առանձին վերցրած տնտեսական բավականին լուրջ միավոր է եւ Գյումրին կարող էր դառնալ ներդրումային, հիշում ենք մենք բաներ կային, ծրագրեր կային, Չորնավահանգիստներ, բաններ եւ այլն, ի վերջո Գյումրին երկաթգծով կապող օղակն է դեպի Թուրքիան, այսինքն տնտեսական աճի առաջի դարպասն է Հայաստանի, իրական, որտեղ Պարզավոր բեռնափոխադրող մեքենաների մասին չի լինելու հիմնական մեր զարգացման խոսք։ Այսինքն ԿՊ-ն հասկանալով այս ամեն ինչը, որտեղ իրենց ծրագրերն է, խաղաղության խաշմերուկը այդ իրենց ծրագիրն է, եւ այդ խաղաղության խաշմերուկի մեջ իրանք են Գյումրին մտցրել, եւ իրանք դրա համար ոնց որ մեզ բոլորիս պատրաստում էին, իրանք չեն կարողացել Գյումրիին պարզ բացատրեն, որպեսզի մարդիկ պարզ հասկանան, ժողովուրդ այս տնտեսական աճը որ եղավ, այս սահմանը որ բացվեց, կամ այս Չոր նավահանգիստը որ եղավ, կամ այս հոլանդացիք որ եկան,
ամենաառաջինը դուք եք օգտվելու եք շատ։ Այսինքն իրանք ստացել են մի իրավիճակ, երբ կառավարման 6-րդ տարին է, 18-ից 25 7-րդ տարին է, 7-րդ տարվան իրանք մինչև հիմա չեն կարողացել մարդկանց բացատրեն, թե ինչի մասին է իրանք կառավարումը։ Բացի իհարկե եկեք Մասիսից հրաժարվենք, այս անենք, այն անենք, մի հեքիաթներ են պատմում։ Պարոն ջան, մի բան կա, նախ գոյություն ունեն, այստեղ բանը դու մեջ արտնացրի Գյումրեցում։ Ուրեմն նախ գոյություն ունի, դու շատ լավ գիտես, ինքնավերարտադրվող աղքատության մեխանիզմ։ Միանշանակ, այո։ Ամբողջ աշխարհում հայտնի երևույթ է, որ ինչ որ ռեգիոն աղքատ է, բայց այդ ռեգիոնի ժողովուրդը չի ձգտում այնպեսի լուծումների, որոնք իրականում այդ խնդիրը կլուծեն։ Ոչ թե որ իրանք վատն են, հիմար են եւ այլն։ Դա որոշակի հոգեբանական, սոցիալական, տնտեսական բարդույթների, այսպես հավաքածու է ձևավորում, որը կարող է տևի հարյուրամյակներ։ Կարող տևի 5 տարի, բայց այնպես որ իրենց բանով Նյու Վասյուկիով, որ վաղը դուք շատ լավ եք ապրում, այն էլ մի քաղաքական ուժ, որը ամեն ինչի կպետապալել է, ինչի մատով կպել է, հակամիդասներն են, էլի։ Միդասը ինչի կպնում, ոսկի է դարձնում, սրանք ինչի կպնում են, չասեմ ինչ են դարձնում։ Ուրեմն այդ հակամիդասների գալիս ասեն, որ դու գիտես 5 տարուց լավ կապրես, 7 տարի առաջ այդպես բաներ չեն ասել։ Չէ, ես ուրիշ տարի առաջ այդպես բաներ չեն ասել, ինչն է եղել այդ ասածներից։ Արի իսեր Աստծո։ Ամեն ինչին կարելի է գյումրեցիներին մեղադրել, բացի նրանից, որ ԿՊ-ին չի սիրում։ Դա նորմալ է, նորմալ ցանկացած հասարակության մեջ մեծամասնությունը պետք է ԿՊ-ին չսիրի։ Նորմալ է։ Նորմալ է, չէ, խոսքը չի վերաբերում նրան, որ իրանք ԿՊ-ին չեն սիրում։ Խոսքը ընդհանրապես չի վերաբերում նրան, որ իրանք պետք է ԿՊ-ին ձայն տան։ Խոսքը վերաբերվում է նրան, որ գյումրեցիների զգալի մասը միևնույնն է չգնաց ընտրությունների, ովքեր գնացին ոնց կարողացան խուսափեցին, այդ որ դու ասում ես, չէ, բացասական վարկանիշները, երկու բացասական վարկանիշներով իրանք խուսափեցին, բայց հիմա երբ մնացած ուժերը փորձում են իրանց ձայնը տան Վարդան Ղուկասյանին, Գյումրին ոտքի չի կանգնում, ես սրա մասին եմ ասում, այսինքն հասկանալով, որ դա ռենեգատ է, հասկանալով, որ իրա առաջ քաշած գաղափարները, այն ինչ որ դու ասում ես, այո, անշուշտ, ռազմորկեք, վերադարձ մութ 90-ականների ոճի մեջ, զրո ներդրումային կլիմա, հասկանում ենք բոլորս, որ Գյումրին սկսեց շնչել ամենաշատը երևի թե 22 թվականից, որտեղ եկան մարդիկ, ովքեր, չգիտեմ, ռաֆ էին խմում նուշի կաթից, հա, այդ ինչ որ Գյումրին պետք է ապրեր, սա կվերջանա։ Հենց էս է հարցը, որ Գյումրին նույնիսկ որպես ներքին տուրիզմի ուղղություն արդեն իսկ վերացել է, որտեղ դժվարությամբ եմ պատկերացնում ուսանող աղջիկների, որոնք ասում են, վայ, ինչ կայֆ է, եկեք գնանք Գյումրիում մի հատ բան խմենք, եթե այնտեղ քաղաքապետը այս գլխից ասում է, որ եթե յուբկետ կարճ է, то դու ողջունում ես, որ քեզ բռնաբարեն։ Այսինքն սա մի այլանդակ բանա ստեղծում, ֆոնա ստեղծում, որին գյումրեցիները արժանի չեն։ Եվ այո, մեղավորությունը առաջի հերթին, ես էդ էի ասում, առաջի հերթին մեղավորությունը իշխանությանն է, որտեվ չի կարելի կենտրոնանալ մեգա դախլչիներին հարստացնելու վրա Երևանում կամ ԵԱՏՄ-ում, մոռանալով, որ դու ունես պատասխանատվություն, երկրի sustainable, այսինքն համընդհանուր մակարդակի բարձրացման, կենսամակարդակի։ Շարունակական։ Այո, ինչ վերաբերվում է քո այդ աղքատության։ Արի մենք բան անենք, հա, Գյումրին շատ վատ վիճակում հայտնվեց ժաշկից հետո երկրաշարժից։ Գյումրեցիները երբևիցե կներեք, ոչ աղքատ էին ապրում, ոչ է սիրում էին աղքատ ապրել, Հենց այդ է, որ այդ կոմպլեքսները, որ հիմա կան, դրանք բանը կորած, ինչի օրինակ Վարդանիկը խաղում է դրանց վրա։ Իհարկե ինքը շատ հեռու է կոմունիզմից եւ կոմունիստ լինելուց։ Կոմունիստների օրոք իր նմաններ են բանտում էին նստում։ Ոչ կյանքում, բայց չէ, ես ոչ թե արդարացնում եմ կոմունիզմը կամ քննադատում, մի քիչ տարբեր բաներ են դրանք, էլի, այն իրաիզմը կոմունիստների իզմից մի քիչ տարբերվում է։ Հիմա ուրիշ բան եմ ուզում ասել, ասենք կոմունիստական մարդիկ ասում են, որ մինչ երկրաշարժ
Գյումրին ինդուստրիալ ծաղկում։ Ես նույնիսկ ասել ռեգիոնալ ինչը եթե սահմանը անցնեինք Թուրքիայի, ընդհանրապես մի քանի կիլոմետր են կողմ։ Այն կողմ ավելի լավ էին ապրում, քան Գյումրիում, ոչ։ Այսինքն ինքը ռեգիոնալ ծաղկում, մշակութայի, սպորտի, այդ հոգեկան այդ ոգեղեն բանի, այդ հումորը, այդ իրաց մի քիչ սեփական եսի վերաբերյալ գիտեք, գերակա կարծիքը բան որ կա գյումրեցիների ու այդ ամեն ինչը փլուզվեց ու այս երկիրը չկարողացավ 35 տարում գոնե մոտենա այդ դրան, մոտենա դրա համար մարդկանց մոտ կա սովետական բանը կորած դրախտի, կորուսյալ դրախտի միֆ ու չես կարող մեղադրես, որովհետև դու ոչինչ չես արել, որ այդ միֆը մրցունակ չլինի։ Միֆը կորում է մենակ երբ որ ինքը մրցունակ չի։ Այսինքն ինչ որ հիմա այսօր կա շատ ավելի լավ է, քան ինչ որ կար։ Դու մրցունակ չես սարքում այդ միֆը, դրա համար ինքը ապրում է։ Բավականին բան է, տես, ռեսուրս է տարա, բայց իրականում ասեմ, ես երևի մասնագիտական է, դες բան չի սա, ինչ որ իսեր ասու չմտածեք մեծ ամուսնա, բայց մասնագիտականորեն ես գիտեմ ոնց է սա կարելի ուղղել։ Այսինքն ինքան պարզ է, ինքան հեշտ են այդ քայլերը, որոնք պետք է արվեն։ Ուղղակի կամք է պետք, որպեսզի դա իրականացվի, կեսից չկանգնի, հա։ Մի քանի անգամ Գյումրին սկսել են տարբեր բաները վերականգնել, արանքում սկսել են լափել։ Այսինքն զրոյական բազա է, հա։ Մի քիչ ներդրում են անում, ինչ-որ մի ոլորտը սկսում են զարգացնել, հետո նայում են վիճակագրությանը, դե ասենք 0 էր, 10 շենք ես կառուցել, ինչ թիվ ուզում ես ասա, 10,000 անգամ աճել է բնակ ֆոնդի ավելացումը, ու այդտեղից սկսում են ուրախանալ, որովհետև տես Գերագույն ջան 10,000% աճ եմ տվել, արանքում սկսում են լափել։ Մեռնում է գաղափարը։ Եկեք տուրիստական կենտրոն սարքենք, մեռնում է գաղափարը։ Շատ լավ տուրիստական կենտրոն սարքենք, ինչ անենք։ Գյումրիում բերենք, իջացնենք Պաբեդան, որպեսզի Ռուսաստանից տուրիստ գա։ Եղբայր Պաբեդայով եկած տուրիստը օրական $20 է ծախսում։ Այսինքն միջին Երևանցին, որը գալիս է Գյումրի մի հատ կոֆե խմի, ավելի շատ գումար է ծախսում Գյումրիում, քան այդ Պաբեդան։ Ասեք, ես պետք չի Պաբեդա բերես։ Դու պետք է սարքեիր այնց ոնց որ Վրաստանում ու փորձնեք, հա։ Քութայիսի գալիս են Բերլինի ռեյսերը, երկրորդ օդանավակայանների, Մանչեսթերի ռեյսն է, չգիտեմ, Սալոնիկների ռեյսն է, իսեր աստո, գնա բանից ասենք Ուպսալա Շվեդիայից ռեյս բեր։ Ինչ որ մի տեղից։ Ամենակարևոր խնդիրը դեմոգրաֆիայի Գյումրիի, դա ծերացումն է քաղաքի։ Երիտասարդությունը հետաքրքիր չի, երիտասարդությունը այնտեղ գործ չի գտնում։ Երբ որ երիտասարդությունը գործ չի գտնում, մնում է ես չեմ ասում այնտեղ փայլուն երիտասարդներ կան, բայց քաղաքում մնում են այն երիտասարդության մասը, որը չէր փնտրում աշխատանք, հասկանում ես ինչ նկատի ունեմ։ Ինքը ուրիշ մի բան էլ ասեմ, ապրես, մի բան էլ ասեմ։ Այն թարախը, այն թույնը, այն նեկրոզը, որը տարածվում է 102-րդ ռուսական բազայից, միանշանակ, որը ամբողջությամբ քաղցկեղի բջիջի նման շնչում է Գյումրիի ցանկությունը ապրելու, որովհետև Գյումրիում չգիտես խի ձևավորվել է, ռուսների հետ որ աշխատում ես լավ է, այ որ աշխատում ես էլ բան մի ձեռ տվեք։ Այսինքն այդ քաղցկեղի բջիջը ուղղակի ծծում է ամբողջ բանը Գյումրիի, այդ փաստա։ Չես է համոզի, որ տենց չի։ Մանսի բանն եմ հիշում ժամանակի մեքենան։ Փոքր ժամանակ իմ ամենասիրած գրողներից մեկն էր, ես շատ էի սիրում։ Հերբերտ Վելսի ժամանակի մեքենան, որ ոռլոկները ապրում են գետնի տակ, իրենք աշխատում են եւ արդեն անթրոպոմորֆիկ փոխվել են իրենք, այսինքն բան են էլի ինչ-որ վիժվածքներ են էլի մարդու նման չեն, իսկ վերևը այդ էոլները բան են։ Այսպես չէ, փափուկ, մափուկ, պոեզիա, երաժշտություն եւ այլն, բայց մեկ պարզապես ոռլոկները սովածանում են եւ դուրս են գալիս եւ դրանցից տանում ուտում են, էլի, ասենք, բանն է, դա գինն է, որ դրանք վճարում են։ Ես չեմ ուզում ոչ մեկին վիրավորել, բայց այդ պերմյակովները, որ դուրս են գալիս, ու դա մի դեպք չի, դա ամենասարսափելի դեպքն է, թութու։ Դրանց վատ բաներ դոյլ չի եղել, բայց քանի անգամ են այդպեսի բաները։ Քանի անգամ են ու լինելու է,
ու դա բանն է, այն օգուտները, որ տալիս է այդ բազան իբր թե նյութական աշխատատեղեր եւ այլն, համատած են վտանգների ու համատած թե ինչ թարախապալար է ինքը, այն որ ասենք ինչ որ մարմին է մտնում մեխը ու կողքը սկսում է թարախ հավաքել եւ այլն, հետո թարախագունդադառը մեխը արդեն չի երևում։ Այդ դա է ռուսական բազան, ես դա նկատել եմ 12, հա, թիվ մոտավորապես 11, երբ որ օտարալեզու դպրոցների դեմ պայքարներ եւ այլն, ասենք գնում է եւ ես այն ժամանակ զարմանում եի, թե որքան շատ են ռուսական անուններով ուգալո, բան, ինչ որ այդ տիպի էլի, հիմա չեմ հիշում անգիր։ Վանաձորում նման բան չկար։ Հետո հասկացա, որ հիմնական վճարունակ հաճախորդ է այն ժամանակ դեռ, հիմա մի քիչ իհարկե բարելավել է վիճակը, Սպան էր, որը իր կնոջ իսկ ավելի հաճախ իր ընկերոջ կնոջ հետ գալիս այնտեղ, ասենք, նստի։ Հա, ու իրանք վճարունակ են, նշանակում է սպասարկման ոլորտը աշխատում է իրենց համար։ Դրա համար ռուսերենն է, ռուսերենը դեր է խաղում եւ այլն, որը ու դա իսկապես գաղութացման մթնոլորտ էր ստեղծում, հիմա էլ է ստեղծում։ Ու ես մի բան ասեմ, թող ինձ բան չհամարեն, որ դու փորձում ես Վարդան Ղուկասյանի դեմ բանի արդար պայքարից մեջ շեղես եւ այլն, ով ուզում է պայքարի կպայքարի, հեսա քրեական գործերը բան կգան, հարցը դա չի, բայց հանուն գյումրեցիների չէ, հանուն իրենց բնականաբար, որ իրանք երակատաշտակի մոտին են, բայց դա խնդիր չի։ Ռուսական բազան դուրս գա, նմանատիպ երևույթները այն վերջի բետերի վրա նստած, ուչ եկած, աջալներով սենց փաթաթված իրանց ընտանիքներով գնալու են, որտեղ իրանք փոխկապակցված են արմատներով, հոգեբանորեն, արժեհամակարգով, սնուցվում են նույն արմատներից։ Ուզում եք սկսել մաքրումը Գյումրիի, նադարեք սկզբից այդ բազը։ Ավելի դաժան բան ասեմ, գիտես, ես բան վերջերս բացահայտվել է, որ ռուսական բազան սկսել է Գյումրիի երիտասարդներին նստացնել բանի վրա, մետի վրա, նու ինչ-որ թմրադեղերի վրա։ Այսինքն իրանք դասական դարել են բարիգներ։ Ու քանի որ այդ պատմականորեն դա միշտ ինչ-որ քրեական համակարգերին է պատկանել այդ բանը, ես ուղղակի ուզում եմ հասկանամ Գյումրիում այդ թիմերը թասիբ ունեն, թե չէ։ Այսինքն ձեզ այդ ոլորտից էլ են դուրս շպրտում։ Այսինքն քանի որ ոլորտը, որը գումար է բերում, իսկ Ռուսաստանը թուլանում է եւ վարի է գնում, իրանք մի ձև պետք է սնվեն։ Իրանք հիմա դառնալու են գլխավոր բարի ուղղաթիռները չեն քնվում, չեն զնվում, չէ։ Չեն զնվում։ Իդեալական տարբերակ է։ Իրանք դառնալու են բարի, նույնիսկ ձեր քրեական, որը չի ողջունվում, որը չի կարելի, որի համար դուք պետք է նստեք, բայց այդ ձեր 1000 ներողություն, որ դրան հաց եմ ասում, բայց այդ հացին էլ են վայս լնելու։ Ինչքան եք պատրաստվում, թասիբ ունեք արա թե չէ։ Ուղղակի էլի։ Ինչևէ, հիմա արի ֆիքսենք, որ եթե ԿՊ-ն ուզեր այս խնդիրը լուծել, ինքը պարզապես պետք է հայտարարեր, որ համաձայն է, որ Սարիկը չլինի քաղաքապետ։ Բայց մի պայմանով, որ Վարդան Ղուկասյանը չպետք է լինի, ու հարցը լուծվում էր։ Դու հիմա ու այնպես չի, որ ով որ լիներ, մեր աչքի լույսն է, մենք բան ենք, կապված ենք կամ բան, բայց դա չէր լինի, ոչ նա, կլիներ ինչ-որ մի հատ երրորդ տարբերակ, որը գյումրեցիների համար այդքան ատելի չի, այդքան բան։ Արմ, դու հիմա ուզում ես ասես, որ 7 տարի իրանք կառավարել են, ոչ մի ռազմավարական քայլ չեն արել, Գյումրիում պետք է երկարաժամկետ հաշվարկանի։ Այդ են ասեմ, ու դու ամփոփի այդ Գյումրիի թեման ավելի հետաքրքիր բաներ կան, ոչ թե Գյումրին մեզ հետաքրքիր չի, այլ թե ով պետք է լինի դեռ քաղաքապետ։ Դա այդքան հետաքրքիր չի, Գյումրին մեզ շատ հետաքրքիր։ Բանը արդեն ռոպագանդիստները, սազանդատները սկսել են բան, որ այդ տեսակ, այն նույնը լինելու է 26 թվականին, կամ ժողովրդավարությանն եք տալու մեզ,
կամ այս դժոխք քննարկալու արդեն դե իրանք 7 երկ ունեն 7-ն էլ մի բանի մասին չէ հա բանը հա ու արդեն այդ էժանագին այդ հնարքները եւ այլն բոլոր դեպքերում ամենակարևորը հոգեբանորեն չմտնել այդ իրենց միֆերի առասպելների հեքիաթների մեջ չզգալ որպես դրանց հերոսը նայել կողքից գոնե որպեսի սառը դատել թե ինչի համար է արվում էլի ժողովուրդ այս բանը Արմենի ասածը ես շարունակեմ երևի անցնենք այդ ավելի մեր բան մնացած թեմաներին մի փոքր ընդհանրացնելով մի փոքր ավելացնելով ուղղակի ուզում եմ ասել որ ոչ լավ այն որ ասում են այսպես չի մնա ոչ իրանք են ժողովրդավարության փարոս ոչ այն ինչ որ կատարվեց Գյումրիում դա դասական ակնկալելի եւ սպասելի տրամաբանորեն հիմնավորված ընտրություններ են Հայաստանում այդ ընտրությունները պայմանավորված էին ռելիկտային այսինքն հնից մնացած ժառանգական ինչ որ sense հիստերիկ քայլերով նախկինները այդ թվում ԿՊ-ն նախկինների մեթոդներով բայց վրաքաշ անելով նոր շորեր, այսինքն չեն լողացել, բայց թարմ շոր են հագել։ Իսկ դրա խնդրեմը հետևյալն է, դու ասենք տենց մարդուն տեսնում ես, որ առավելագույնը կարաս 3 րոպե խապնվես, մինչև ինքը քեզ չի մոտենում 2 մետրի, որովհետև տակից միևնույն է այդ գոզախ հոտը ու քրտինքի հոտը գալիս է, նույնիսկ եթե շորը թարմ է։ Այսինքն իրանք չլողացած, թարմ շոր հագած, որոշել էին, որ իրանք կանեն ընտրություններ, որը կլինի ժողովրդավարական ձևեր են տապ։ Ոչ, հիշեք, ոչ ԿՊ-ի առաջարկն է ժողովրդավարական, ոչ առավել եւս նախկինների այս զիլինան, որ իրանք խաղում են աթոռի շուրջ, ինքը ոչ մի բան է։ Ես այն օրը ասեցի, նորից ստիպված եմ կրկնել, դա այդ շրջանաձև վազքը, որը հատուկ ստեղծվում է նրա համար, որ դուք հանգարց գլուխներդ վերև չբարձրացնեք։ Ձեզ մշտապես պահում են sense ձգած, որպեսզի դուք այլ բան օր ու արև չտենալ այդ հայկական ասացվածքը ճիշտ է դրա մասին։ Դա այդպես չի, հանգիստ բան արեք, ինչ որ պետք է, ժամանակը կգա, կտեսնաք, որ այս ամեն ինչը գնաց անցյալի գիրկը։ Մեր դասերից անցյալի, որը չենք կարող մոռանալ։ Բնականաբար Կարեն ջան, շնորհակալություն, տարիքները դե հումորով իհարկե մեր կան պարզապես հանճարեղ այն բաների պինգվինների մեմերը բան հոյակապ են, խնդիրներն է, որ ինքը երկու կղզու վրա տարիֆա նշանակել, այնտեղ մենակ պինգվիններ են ապրում, մարդիկ չեն ապրում, եւ նույնիսկ Ադամ Շիֆի այդ բանը չգիտեմ, տեսել ես թե չէ, սենատոր մարդ եւ այլն հարգված մարդ, բանը անում, որ ասում է ծանոթացեք, սա պինգվինն է, ցենտրալի պինգվինի, սա պինգվին Ջորջն է, իր անունը Ջորջը, ինքը բողոքում է Տրամփի, որ Տրամփի եւ այլն։ Հա, խնդիրը իհարկե կան աբսուրդային բաներ, որ պետությունը առաջին հերթին դա բիզնես է, ինչի բիզնեսմեններին չի կարելի նշանակել ղեկավարին։ Ոչ թե որ բիզնեսմենները վատ մարդիկ են, չէ, իրենք շատ կարևոր են երկրի զարգացման, պրոգրեսի, ոնց ասած օրվա հացի համար, ձեռներից մարդիկ դրանք շատ կարևոր են, հատկապես հաջողակ ձեռներից մարդիկ, բայց երբ որ իրանք գալիս են պետության գլուխ եւ պետությունը դուքյանի նման սկսում են աշխատացնել, դրանց ոչ մի լավ բան դուրս չի գալիս։ Իրանք պիտի հարստանան այնտեղ, ոչ թե պետության մեջ, էլի։ Ու բանը, ու այս բանը, ուրեմն Իսրայելի վրա է նշանակել, Թայվանի վրա է նշանակել, ուրեմն իրենք հայտարարել են, որ մենք դաշնակից չունենք, գնալով թող գնան, էլի, ոչ ուզում ենք տեսնենք, ոչ ուզում ենք լսենք, որ հանգարց գնան ու իմանանք, որ սպիտակ տնից դուրս եկան գլխներին քարենգավ չենք նայի պատուհանից, ոչ մենակ երկու դաշնակից ունենք, երկիր մոլորտի եզերքի մեջ, դա Թայվանն է եւ Իսրայելը, կներեք, Իսրայելը եւ Թայվանը, ըստ կարեւորության։ Այդ դրանց վրա էլ է դրել բաներ, ուստ որում շատ բարձր, ավելի բարձր կան Հայաստանի վրա։ Այսինքն նույնիսկ դաշնակիցների դա դրել խեղդում։ Ուրեմն հրյաները Իսրայելը, որպեսի դե իրենք բնականաբար մեծ ազդեցություն ունեն Տրամփի շրջապատում, ֆինանսական շրջաններում, իմանալով որ սա լինելու է,
ինչ որ ժամանակ առաջ վերցնում զրոյացնում են բոլոր մաքսերը ամերիկյան ապրանքների եւ ծառայությունների համար զրոյացնում են, որ այսինքն մեզ հո չես գտնի, չէ, մենք զրոյացրինք իրաց վրա 30 քանի տոկոս ա դնում։ Մեզ հայերիս 10, այսինքն մենք պետք է երանի տանք։ Բայց դու գիտես չէ որ մերոնք էլ են զրոյացրել։ Դու գիտես չէ որ մերոնք էլ են զրոյացրել։ Մերոնք էլ են Ամերիկայի ապրանքների վրա զրոյացրել։ Հա, պատասխան։ Այսինքն ինչ-որ Թայվանը, ուրեմն Թայվանի վրա դրվել է այնպեսի տոկոս, իսկ Թայվանը ապրում է բանով, էքսպորտով, փոքր շուկա է, 20 քանի միլիոն բնակիչ ունի ընդհանրապես։ Ինքը Չինաստան չի, Չինաստանի ժողովրդական հանրապետությունը չի, որ ասենք ինչ որ մի հատ էժան բան ստեղծի, կարողանա ծայրեր դեպքում իր ժողովրդի վրա ծախել, չէ, ինքը պետք է արտահանի, նոր փոքր է։ Ուրեմն այնպեսի մի հատ բան են դրել, որ ստիպված Թայվանի կառավարությունը 2.8 միլիարդ դոլար հիմա սուբսիդիա է տալու ընկերություններին, որ տակ չտան մոտակա ժամանակներս գոնես մի քանի ամիսը։ Եվ գիտես որն է խնդիրը։ Իրենք Թայվանից պահանջում են ռազմական բյուջեն սարքել 10%, 10%։ Ուրեմն դու մի կողմից ասում ես բյուջետ սարքի 10%, երկրորդ քայլով դու այդ բանը եկամուտները կրճատում ես բյուջեի։ Չէ, բիզնեսը թուլանում է, եկամուտը կրճատում է։ Այդ 2.8 միլիարդը կարար գնար այդ ռազմական թեմաներով, չէ։ Այսինքն դա մի ֆենոմենալ բան է, դա ֆենոմենալ չի։ Դա феномен չի։ Ասма как вы, эко вы, батенька, странно мудака назвали. Это не феномен, опять. Ինքը հոգեկան խնդիր ունի, ինքը անգրագետ է, եւ ես քեզ անձնական որոշում չի կարել ջան, կներես իհարկե չէ, անձնական որոշում չի, իրան դու մտածում ես ինքը տարիքները կարդացել է։ Չէ, հարցը դա չի, ես չեմ ասում անձնական որոշումը, չես թողում ասեմ, ինքը մեծ հաշվով մեր շատ ծանոթ մոդելի մեջ է, քանի որ ինքը հիմար է, կարդացած չի, բարդույթներ ունի, ինքը Իրանի այդտենց մարդիկ իր որպես խորհրդական եւ իր շուրջ մարդկանց հավաքում են մեկ սկզբունքով, պետք է ինձանից բութ լինի, ինձանից հիմար լինի ու ինձանից տականք լինի։ Վերջի տարբերակով պետքա անենց ինձանից վախենա, որ ես վրեն գոռամ, ինքը տակը կներեք չի շիկանը։ Օրինակ Մարկո Ռուբիոն, որը մեծ հաշվով շատ խելացի անձնավորություն է, բայց մենք տեսնում ենք, որ 75 օր է, ինքը առավելագույնը ինչ կարողանում է անի, փորձում է մարդկային ձևակերպում տա բոլոր հիմար քայլերին, որ անում է ԱՄՆ-ը։ Հիմա ինչ վերաբերվում է բանին, ինքը իհարկե ձեռներեց չի Արմեն։ Ինքը մարդ է, ով կարողացել է կազինո տակ տալ։ 5 հատ։ Չկա աշխարհում այդպես բան։ Կարևոր բան։ Իլինոյսի նահանգապետ Պրիցկերը, որը միլիարդատեր է եւ հայտնի միլիարդատերների ընտանիքից է, բանը Հայատ աշխարհում տարածված օրինակ, դա բիզնեսներից մեկն է, Հայատ հյուրանոցների տերն է իրաց ընտանիքը, Պրիցկերները, հարցազրույցում ասեց, որ ինքը իր ձեռներեցը մենք ենք։ Ինքը ասում է, շատ լավ շոումեն է, շատ լավ եւ շատ վատ բիզնեսմեն։ Ինքը ասում է, քանի անգամ է տակ տվել։ Նկատի ունենալով, որ իրաց ցեղը 200 տարի հարուստ, ոչ մի անգամ տակ չի տվել։ Իսկ դա նկա, այդ քո ասածը այդ մարդը իր օրինակ։ Ախր, հասկանում ես, երբ որ դու գնում ես ինչ-որ սերիական սննկացման, ես դու ամերիկյան համակարգում ես, դա կարող ես ասել, որ սա իմ ռազմավարությունն է, օրինակ ես բորսայում ներդրումներ եմ անում, ժամանակ առ ժամանակ իմ hedge fond-ը ինձ դուր չի գալիս, ես այդ hedge fond-ի հիմնադիր բանը, ասենք, չգիտեմ, BBN-ա կամ SPN-ա, սնանկացնում եմ, որպեսզի այդ գումարները ազատեմ, ռեստրուկտուրիզացիա անեմ եւ հետո նոր տրամաբանական գործողություն, մարդիկ Արմեն, սա կազինո է տակ տվել։ Սա կազինո է սնանկացել։ Ոչ թե սնանկացրել է, որովհետեւ չէ, կազինոն տակ է տվել։ Դա հնարավոր չի, դա հակասում է հավանականության տեսություններին։ Ինքը չկա այտենց բան, որ դու կազինո տակ տաս։ Եղբայր կազինոն միշտ կրում է, միշտ բացի մի դեպքից, եթե կազինոյի տերը Տրամփն է։ Հիմա վերադառնանք տարիֆներին, որը ինքը բան է։ Այս հիմար մարդկանց հավաքածուն մտցրել է տարիֆներ, հա, այդ պինգվինները, իդեպ չգիտեմ ինչի երևի բան է, տենց Գրենլանդիան ցավոտ թեմա է, իրականում մի կղզի էլ կա, որը Գրենլանդիայի կողքն է,
որը բնակեցված է բացառապես սպիտակ արջերով։ Բայց երևի այդ տոտեմային կենթանի է եւ տենց բանը պինգվինը հերույ է, բան պինգվինա ծիծաղալու է, երևի վախենում են սպիտակ արջի նկար դնեն, որը Տրամպից պահանջում է 10% տարիֆը հանել։ Այնտեղ էլ մարդ չի ապրում։ Ասեմ ավելին, այդ ավստրալիական կղզիները, որ երկու կղզին որը կա, իրանք արգելանոց են։ Այսինքն այդ Ջորջը, որին Ադամ Շիֆը ցույց է տալ, ինքը իրոք Ջորջն է, ինքը արգելանոցի գլխավորն է։ Այո, ինքը անուն ունի, ինքը անձնագիր ունի, այո, ինքը բանը, իսկ այն սպիտակ արջերը անուն չունեն, ուղղակի իրանք սպիտակ արջ են, իրանք մարդ են ուտում, դրա համար այնտեղ այս Ջորջի մոտ չեն գալի, որտեվ հեռու է 4000 մղոնը Ավստրալիայից, իսկ այնտեղ չեն գնում, որտեվ բնակիչները բարեսբոն իմաստով սպիտակ արջեր են, որոնք մարդ են ուտում, եւ այդ սպիտակ արջերն էլ 10% պիտի վճարեն, չգիտեմ ինչի համար, բայց պիտի վճարեն։ Հիմա, երբ որ դու նայում ես, իրանք ակնհայտորեն այդ պայծառափայլ հավաքածուն, որը նստած է սպիտակ տանը, մի դեբիլը մյուս դեբիլի վրա, իրանք ինչ-որ հեքիաթներ են պատմում, վերջը, քթել են ինչ-որ մի հատ բանաձև, չար լեզուները ասում են, որ ChatGPT-ին խնդրել են մի հատ պատժամիջոցների բան, տարիֆային ինչ-որ քաղաքականություն բանան, եւ ChatGPT-ին անել է մոտավորապես նույնը, մի բանաձև են հնարել, չգիտեմ որ պատից են վերցրել, այդ բանաձևի իմաստը հետեւյալն է, իրանք վերցնում են ֆիզիկական ապրանքների, ապրանքաշրջանառության պրոֆիցիտ դեֆիցիտը, բաժանում են դա ընդհանուր իմպորտ-էքսպորտի այդ թվին, եւ սա բազմապատկում են 100-ով, այսինքն սարքում են տոկոս։ Եվ ահա սա է այն թիվը, որը որ ըստ այն որ մի աղուսակերներ թե ինչքան է այդ երկիրը ճակերտներով ճնշում our beautiful American sense ինչ-որ ոչ մի կապ չունի իրականության հետ եւ կողքը դրա կեսն է, որ յանի մենք այնքան բարի ենք, որ մենք դրա կեսի չափով ենք տարիֆ դնում։ Կանադական 3 համալսարանների սա ուղղակի աբսուրդ է։ Տնտեսագիտության բաներ, դասախոսներ, պրոֆեսորներ, Ալբերտայի համալսարաններ, բաներ նստել են, հաշվել են ձեռքով։ Այդ ամբողջ 190 երկրի բաները եւ ապացուցել են, որ հենց այդպես է, այսինքն ինքը վերցնում է պրոֆիցիտ դեֆիցիտը, դելտան, տարբերությունը, բաժանում է բանի, իմպորտի այդ երկրից, անում է տոկոս, էդի ստանում է այս թիվը եւ բաժանում է երկուսի։ Հիմա այնտեղ շատ հետաքրքիր մի ֆենոմեն կա, որը ի շնորհիվ կանադական ակադեմիական հանրության մենք բացահայտել ենք։ Ինչի է Հայաստանը, չգիտեմ, Զիմբաբվեն, Կոկոսի Island-ը, որը Կոկոսի կղզիները, որը 27 կղզի է, որից երկուսն է բնակեցված 530 հոգի բնակչություն ունեն։ Ինչի են դրանք 10%-ի տակ ընկել։ Այդ բոլոր երկրները, որոնք 10%-ի տակ են, այդ երկրներն են, որոնք ունեն Ամերիկայի հետ բացասական բալանս։ Այսինքն Ամերիկան, մենք ավելի շատ Ամերիկայից առնում ենք այդ 10%-ները, քան վաճառում Ամերիկային։ Ընդհանրացված, նույնիսկ բանի, ես գիտեմ, որ մեր մոտ տարեց տարի լինում է, որ մենք 39 միլիոնի պրոֆիցիտ է լինում տարեց տարի, բայց այդտեղ խնդիրը գալիս է ֆիզիկական ապրանքների եւ ծառայությունների եւ բանի, հա, օրինակ չգիտեմ, եթե բռնես այդտեղ վերցնես պայմանական եմ ասում, ուղղակի որ պատկերացնեք ֆիզիկական եւ ոչ ֆիզիկական ծրագրային ապահովումը, որը օրինակ Adobe-ն Հայաստանում մշակում է, հիմա դա մտցնես արտահանման մեջ, թե չմտցնես արտահանման մեջ, այդ է հարցը։ Հաշվարկի հարց է, դու ասենք բոլոր ամերիկյան ընկերությունները, որոնք ստեղ ծրագրային ապահովում են ստեղծում, իրանց վերջնական բանը, մտցնես այդ թեմայի մեջ, թե չէ։ Զուտ ֆիզիկական ապրանքներով։ Վերջերս համակարգչի մի մաս առա, բացի իր գնից, նաև Amazon-ի տեղափոխումն եմ վճարել երկրի ներսում, Ամերիկայի ներսում։ Դա ծառայություն եմ գնել դրսից փաստորեն։ Դու ծառայություն ես գնել, հա, ու եթե հայկական քարտով ես առել, այո, իհարկե դա գրանցվել է։ Հայկական քարտով եմ առել, այդ ես ուրիշ քարտ չունեմ։ Լիքը բան կա, նույն գլոբինգն է, նույն բանն է, ասենց որ նայում ես։ Այսինքն, տես, տարիֆների տակ ոչինչ չկա, բոլորը դրա մասն են գոհ։ Առաջինը, ով դրան արձագանքեց, մեծն շուկան ամերիկյան, արևմտյան աշխարհի ժողովրդավարության վերջի բաստիոնը, որին դեռևս ոչ մեկ փառկաստու չի կարողանում կպնի, ֆոնդային բորսան։ Ֆոնդային բորսան, ես մտածում էի 1.2 տրիլիոն կորցնելուց հետո արդեն լավ է։ 3-10 էր։
երեք ասած, երեք մենք վերադարձանք այդ որ հանդիպումից հետո մենք վերադարձանք, երեք առավոտվա տվյալներով 10 էր, այսինքն ես դեռ չգիտեմ հիմա ինչա, որտեղ այնտեղ դե բանը պիտի պատտվի, հիմա լա ֆյուչերսները երկու շաբթի կբացվի, կիմանանք ինչա։ Այսինքն ամենացավալի անկումը պանդեմիկից հետո դա 2 օր առաջ էր եւ հիմա ամենացավալի անկումն է գալիս 2008-ի այն բանի ճգնաժամի, բայց խնդիրը նրանում է, որ եթե 2008-ի ճգնաժամը կամ 2020-ի ճգնաժամը, որը պանդեմիան էր, COVID-ն էր, սա բացառապես մեկ հեղինակ ունի, մեկ ասած, որպես homo sapiens մեկ չի իհարկե թիմը, բայց սա քաղաքականությունն է, անձամբ Տրամփի, որը իր պատկերացումները հարաբերությունների մասին միջազգային վերում է դնում է պետական համակարգում։ Ինչումն է մեծ վտանգը։ Մեծ վտանգը նրանում է, որ տնտեսությունը ամերիկյան, որը իրականում հանդիսանում էր գնորդ, ասեմ ախր այս տարիֆների պրոբլեմը որն է, երևի թե շատ կարճ փորձեմ, եթե ժամանակը ներում է իհարկե։ Սա նման է նրան, որ դուք ընտանիքում ապրում եք, չէ՞։ Ինչ որ մեկը, կոպիտ ասած, ինչ որ մեկից ավելի շատ ապրանք եք առնում, քան ինքը ձեզանից։ Օրինակ, աշխատում ես, քո բանը, ասենք վաճառում ես, աշխատավարձ ես ստանում, հետո գնում ես հաց թուխից հաց ես առնում, հաց ես առնում ամեն օր, գալիս ես հաց ուտում ես։ Տրամփը ուզում է, որ հաց թուխը քեզանից այդ փողին հավասար, ինչքան որ դու իրան ես տալի, մի բան առնի։ Բարիս բուն իմաստով այս ֆորմուլան, այս բանաձևը, որ կա, որով ինքը տարիֆները հաշվարկել է, որը փաթաթում է աշխարհի վզին, այս բանաձևով հնարավոր չի գալ ընդհանուր հայտարարի, հնարավոր չի այս issue-ն, այս կոնֆլիկտը լուծել, որովհետև սրա տակ բան չկա։ Ինքը բարիս բուն իմաստով է ասում է ես հաց թուխին տալիս եմ օրական 150-200 դրամ հաց եմ առնում, ու ինքը ինձանից պետք է 200 դրամի բան առնի։ Երկու խնդիր կա։ Եղբայր, մեկ։ Բան դու ինչ ունես։ Ինչ ունես, դու բոլորը քեզից չես արտադրում 200 դրամանոց, ուղղակի ինքը չի կարա քեզանից 200 դրամանոց բան առնի, դու չես արտադրում։ Ինչ որ մի բան ես արտադրում, որը կարող ես մեկի վրա 50,000 դրամի վաճառել։ Ապրես։ Բայց այն մնացածին դա հետաքրքիր չի։ Այդ դու 50,000-ը դեռ աշխատեցիր, ծախսեցիր այնտեղ։ Տենց է, չէ՞։ Բաշնաբաշ բոլոր դեպքերում դիսկրետ չի բոլոր։ Իսկ ինքը դիսկրետ բաշնաբաշ անում, որտեվ անգրագետ դեգեներատ է։ Ինքը բարիս բուն իմաստով։ Դոնալդ Ալոիզովիչ Հիտլերը դեգեներատ է։ Ես այսօր կարդացի, դու մի ասա Մասկն էլ ասե, որ չի կարելի արդեն ցենց անել, որ ԵՄ-ի հետ պետքա բարիշել։ Այդ գլխով ես անում, որտեվ հա։ Մասկը ինչպես դու ես լսել։ Արդեն կարիերայի վերջն է, մոտ 1 Հա, բայց մարդը ասելա չես կարա ԵՄ-ի հետ տենց աշխատես, բարձա ինչի, որտեվ իր ասում է, իրան Եվրոպայից ասել են Տեսլա թավակի SpaceX սեղից տեղից, էլ քեզ ոչ ուզում ենք տենանք ոչ բան, 70%-ով 3 ամսվա մեջ վաճառքները Գերմանիայում ընկել են ու շարունակում են ընկնել։ Այսինքն այնտեղից որ մի ֆանտաստիկ ինքը բացական վարկանիշ ունի, մոտարապես ոնց որ Նիկոլը Գյումրիում, բայց չէ, մի բան է ավել։ Եվ այս ամբողջ պատմությունը, գիտես ինչով է համեմվում, ինձ ինչն է այս տարիֆների մեջ բանը։ Նախ ասցինք, որ լուծում չկա, սա որպեսի ֆիքսվի, գոյություն չունի լուծում։ Եվ երկու, այս ամեն ինչը, ասենք ինչքան պետք է բան լինես։ Արեցիր, տրակացրեցիր շուկաները, ֆոնդային բորսատ ընկավ, քո կողմնակիցները, նույնիսկ հանրապետականները, բոլոր քեզ աջակցող մեդիան, որը քեզ աջակցում էր, որտեղ դու գալիս ես տնտեսությունը ուղղելու, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին Wall Street Journal-ը բանը դրանք բոլոր ասում էին, այո, Տրամփը գալիս է տնտեսությունը կշնչի, Բայդենը վատնա։ Տերմինն տալ բանը պայքարել բայդենոմիկայի դեմ։ Այո, բայդենոմիկա, այո, բայդենոմիկայի հիմա բայդենոմիկայի դեմ էին պայքար։ Դու ես ամեն ինչ անում ես, քո շուկան 10 տրիլիոն կորցնում է։ Քո առաջադեմ ընկերությունները շոկ են ապրում, որովհետև
իրանք չեն կարողանում նույնիսկ գնահատել, թե իրանք վերջնական արտադրանք Ամերիկայի քաղաքացիների համար ամերիկյան շուկայում ինչ գինք ստացվի, որտեվ Apple-ի տեսանկյունից այս ամբողջ օրինակ մինչև $150-200 կարող է գին փոխի։ Ավտոմեքենաները, բաները, ամբողջ ծավալը։ Բացի ամեն ինչից դու ես ընթացքում նաև վերացրել ես սոցիալական ապահովությունը, դեղորայքներ, սաղ վերացրել ես։ Ինչ ես անում, որ անում ես։ Այ մտքովդ ինչ կանցնի։ Կազինո տակ տված դեգեներատը ինչ անում։ Գնում է գոլֆ նայելու Արմեն, գոլֆի մրցարշավ։ Իրա սեփական մառալարգը, աղբերս, ես չեմ հասկանում ուղղակի ոնց կարելի է, չէ, կարելի է, մենք հարգում ենք ամերիկյան ժողովրդի ընտրությունը, որը ընտրել է այս պատուհասը իր գլխին։ Մենք բոլորս պոպկորն ենք պատրաստ նույնիսկ առնել եւ դիտել, բայց այս ամեն ինչը բերում է անհասկանալի ճգնաժամի, որի հիմքում ընկած է մենակ այն, որ չգիտես ինչու, այս մարդը հավաքեց ձայն։ Իրոք հավաքեց, ժողովրդավարական ընտրություններ էր, հավաքեց ձայները։ Հիմա ինչն է դրա պատճառը, որն է պատճառը, արդեն էական չի։ Հիմա էական է այն, որ գործընթացները, որոնք սկսվել են, պահանջում են գերխելամիտ, շատ սառը գլխով, նույնիսկ ինչ որտեղ ցինիկ, որպեսզի դու պատասխանես համարժեք լինի պատասխանը տիրա արածին, ու ամենակարևորը համաձայնեցված գործողություններ։ Այս ամեն ինչի լուծումը, այս որ սենց մեկ ասում մռայլ ես, մռայլ չեմ ասում, ուղղակի միայնակ դու այս փոթորիկի մեջից չես դուրս գա։ Այս իդեալական փոթորիկը։ Միակ ուժը, որը այս փոթորիկի դեմ պայքարում է, իրականում պայքարում է, դա Եվրոպան է, միասնական Եվրոպան, ուրիշ ոչ մեկ չի բան, ընդ որում ստեղ կապել է նաև Կանադան, ուրիշ ոչ ոք չի պայքարում։ Հնդկաստանը ասեց, որ մենք կքննարկենք տարիֆները, որտեղ Հնդկաստանը 1.3 միլիարդ մարդ է, ու աճում է գնալով, ինքը կարա իրան թույլ տա։ Նույն բանը Վիետնամը, էլի մոտավորապես 200 միլիոն բնակչություն է, ինքն էլ նենց չի, որ շատ բան է, այնտեղ խնդիրներ կան։ Չինաստանը, Հարավային Կորեան եւ Ճապոնիան միացան, որպեսզի ինչ որ մի կերպ այդ խնդիրները բալանսավորեն, գոնե իրար մեջ։ Բանը Չինաստանը տարիֆներ է հայտարարել մեծ։ Չինաստանը մեծ տարիֆներ, այո, մեծ տարիֆներ է հայտարարել, բայց ամենակարևորը ինքը բանը արել, կոորդինացրել է իր գործողությունները Ճապոնիա եւ Հարավային Կորեա, այսինքն Տրամպի հայտարարած, որ անմարտկային դեմքով Չինաստանը հասկանում է, որ ընկեր տնտեսությունը դեռ չեն վարվում։ Իշխանությունը տալուց հետո, երբ էլ 49, 47, 49 թիվ։ Տենց բան չի եղել, որ երկրները տենց այդպես համագործակցեն։ Ինչքան արդեն 80 տարի տենց բան չէր։ Հիմա Հայաստանի տեսանկյունից մեզ ինչա պետք անել, ինչի՞ շուկաները միջազգային եւ միջազգային հարաբերությունները շատ մեծ տուրբուլենտության մեջ են եւ միակ բանը որ մենք կարող ենք հիմա անել դա ամբողջական մեկ օր շուտ բառեզբուն իմաստով մեկ օր շուտ ինչ ուզում չոքած Նիկոլը գնա Եվրամիության դուռը ծեծի ասի ինչ որ մի հատ էլ բան անենք որ կպնենք ձեզ որովհետեւ առանց դրա չի լինի առանց դրա հնարավոր չի Եթե Նիկոլը չի անում, ուրեմն մենք պետք է ինձ անենք, որ Նիկոլը անի, եթե հետո չի, ուրեմն Նիկոլին պետք է հանենք, մենք անենք։ Որովհետև ուրիշ տարբերակ չկա, կա ընդամենը մեկ լուծում։ Այն միակ կայուն կետը, որ կա, այն որ ասում է, միտեղ որտեղ կարող ես հենվես։ Մի ընկեր կոպիտ ասած, որին կարաս մեջքով կանգնես։ Այդ Եվրոպան է։ Բոլոր մնացած տեղերը տուրբուլենտություն այնքան շատ է, որ առանձին վերցրած խաղացողներ, իրանք այդ տուրբուլենտության օբյեկտ են, ոչ թե սուբյեկտ։ Այսինքն իրանք էլ են ենթարկվում։ Դու չես կարող կառուցել Ռուսաստանի հետ օբյեկտիվ Ռուսաստանի հետ տնտեսական ինչ-որ կապեր, որպեսզի փրկվես այս տուրբուլենտությունից, որտեղ Ռուսաստանը ինքը այս տուրբուլենտության օբյեկտ է։ Իրանը օբյեկտ է, Սաուդյան Արաբիան օբյեկտ է, ասեմ որ նավթի գները WTI, այսինքն Texas-ի այդ նավթը իջել է $60 Եվ շարունակում է իջնել եւ ոչ մեկ չի պատրաստում նավթինգի բարձրացնել։ Չկա ուրիշ բան, պետք է մի հատ տեղ գտնել, որտեղ հիմքը լինի, հիմքը Եվրոպան է, ուրիշ բան չկա։ Ինչոց Եվրոպայից երկու նորություն ժամանակը քիչ է հասցնենք ասել։ Եվրոպան արդեն վերջնականորեն կարծես թե կողմնորոշվել է Հունգարիային
խաղից դուրս թողնելու մասին։ Բանա Կալասն հայտարարել են առանձին ձայնից զրկելու ձևեր։ Օրինակ ֆինանսական պարտավորությունները չկատարելու համար։ Ես արդեն ասել եմ դրա մասին, որ իրենք գտել էին ձևակերպում, որ 26 երկրները հավաքվում եւ որոշում են ընդունում, բայց մի տեսակ ոնց որ ԵՄ տան Հունգարիային, էլի, ինչի տան Հունգարիային, որոշեն ԵՄ որ պետք է պատկանի 26 երկրին, ոչ թե 27-րդ երկրին, 10 միլիոնանոց երկրի, այլ մնացածին, այդ 400 քանի միլիոնից, հա, մնացածին։ Եվ փաստորեն Օրբանի բողոքները շատ հատկանշանական են, որ արևմտյան Եվրոպան ատում է Ամերիկային, ատում է ռուսներին, ատում է մեզ եւ այլն, սենց չի լինի, ախրես ինչ եք անում, պարզ է դառնում, որ խալյավա նստել, բանո հայրեն ասենք, ձիրակերությամբ զբաղվել եւ նստել եվրոպացիների վզին ու դրա հաշվին խառնակցություն անել, հոգուտ ռուսների, չինացիների, ամերիկացիների, պարզապես բիզնեսը առաջարկելում հավար խառնակցություն անեն, բանանեք, ով է վճարով էլի։ Ադրբեջանը։ Ադրբեջանը։ Բիզնես, Ադրբեջանի իհարկե։ Այսինքն բիզնեսը, Ադրբեջանը օբլիգացիաներ հիշում ես, այդ Պարտատոմսերը առավ մի քանի միլիարդ դոլարի, այդ անասունին մաչա 4 միլիարդ, այդ անասունին բաց թողեցին, տվեցին։ Ու հետո սոկառում էլ 4% տվեց, նենց չի որ։ Նենց չի, Օրբանը 4% ունի սոկառում ապեր։ Դրա համար ես մեկ-մեկ ասում եմ պետք է այդ գազամուղերն ու նավթամուղերը տրաքացնել։ Համե Հունգարիային վատություն կան։ Համար Ֆիցոն եւ Օրբանը իրար երակ ճղում, որ պետք է Ուկրաինան պարտավոր է բացել բան այդ գազամուղները, որտեղ իրենց բիզնեսները դրա հետ սերտորեն կապված են, ինչևէ կարևոր բաներն ենք ասում։ Փաստորեն հիմա ձևակերպումներ են գտնում Հունգարիային խաղից դուրս թողելու համար, որտեղ վետոյի իրավունք կա։ Ես կարծում եմ, որ ապագայում բերելու է վետոյի ընդլայնման, այսինքն որ օրինակի համար բոլոր երկրներից երկուսը կամ երեքը եթե դեմ են չի անցնում, որտեղ միշտ մի հատ օրման կարելի է գնել, ինչ որ մի հատ երկիր, բան, Չինաստանը, Հունգարիան չի ստացվի, ինչ որ մի հատ փոքր երկիր կարող է գտնել, հատկապես արևելյան Եվրոպան ավելի համեմատաբար աղքատ է, այսինքն համեմատաբար կոռուպցիան ավելի բարձր է, այսինքն խոցել է։ Կարելի է մի հատ երկիր գտնել, ներդրումներ անել, գնել վերնախավը եւ դարձնել այդպեսի բան, վետո Պաստորստանն որ Չինաստանը կամ Ռուսաստանը կամ Ամերիկան կամ ինչ որ Իսրայելը վետոյի իրավունքա ձեռք բերում Եվրոպայի ներսում։ Դրա համար ապագա վետո կսարքվի, ասենք, բոլորը -2, բոլորը -3, որպեսի 3 երկիր առնելը դժվար արդեն, նույնիսկ հիմա չի ստացվում մոտները, որտեղ Սլովակիան 100% իրենցը չի, Ֆիցոն կոալիցիոն կառավարություն ունի, պարլամենտում մեծամասնություն չունի, ստիպված է հաշվի նստել Եվրոպամետ ուժերի հետ, այդպես էֆեկտիվ չի։ Օրբանը ամբողջությամբ երկիրը իրենով է արել, շատ էֆեկտիվ է։ Սա մեկ։ Երկրորդը անպայման դրա մասին հետո առանձին 10 վայրկյան մեր կողմից ուղղակի ավելացնեմ, 3-ը ճիշտ է, այդ դեպքում Բալթյան երկրների միջոցով կարելի կլինի կասեցնել Ռուսաստանի ցանկացած դրական բաներ, նույնիսկ եթե Գերմանիայում հերթական Մերկելը եկավ։ 3-ը ճիշտ է։ 3-ը ճիշտ է։ Դա ապագան է։ Հիմա Հունգարիայի հարցն է։ Երկրորդը շատ կարևոր է ֆոն դեր Լեյնի ելույթը Ուզբեկստանում ժողովում, որտեղ ինքը հատուկ նշեց Վրաստանի, Հայաստանի դերը եւ Ադրբեջան-Հայաստան, Թուրքիա-Հայաստան ճանապարհների բաց լինելու դերը։ Այստեղ աղմուկ է բարձրացվում եւ շատ անկեղծ մարդիկ ասում են, միթե Եվրոպայի գլխավոր նպատակը դա է, այդտեղ պետք է մարդկանց բացատրել եւ իհարկե, այսպես ասեմ, ոչ անշագրգիռ բողոք տեսակ ձեր Եվրոպան եւ այլն, նախ շատ կարճ չի եղել 91 թվականից այս կողմ։ Չի եղել մի դեպք, մի վայրկյան, երբ արևմուտքը չի պնդել, որ հայ-թուրքական սահմանը պետք է բացվի։ Չի եղել այդպեսի բան։ Շատ բարձ պատճառով, որ իրենց պատկերացմամբ իրենք
սպეციფիկան մեր թողենք մի կողմ։ Իրենց պատկերացմամբ սահման փակելը վատ է, սահմանները Կազուս բելի է սահման փակելը, արի ճիշտն ասենք։ Ինքը կազուս բելի է, այո։ Թուրքիան ասոցիացված անդամ էր, հիմա էլ տեխնացու է, այսինքն ստացվում է, որ Եվրամիությունն է սահման փակել, իսկ Եվրամիությունը Հայաստանի սահման չի փակել։ Ստացվում է, որ Թուրքիան իր վրա վերցրել է մի գործառույթ, որը իրավունք չունի, որտեղ Եվրամիությունը չի ասում, որ Հայաստանը մեր համար փակ տեղ է, երբեք այդպեսի բան չի եղել։ Նշանակում է սա երկրորդը։ Եվ երրորդը Հայաստանը չի փակել սահմանը, Թուրքիան է սահմանը փակել։ Այսինքն այդ ճնշումը ոչ թե Հայաստանի վրա էր, ասենք կապ չունի Տեր-Պետրոսյան, Քոչարյան, Սարգսյան, բացեք այդ մարդիկ իրենց բազում արածների չարածները մի կողմ թողած, այդ բանը չեն արել, իրենք չեն փակել։ Սահմանը փակել է Թուրքիան, ինչ պատճառներ։ Դա համար այդ ճնշումը Թուրքիայի դեմ էր։ Դա համար երբ որ ֆոն դեր Լեյնը ասում է, որ սահմանները պետք է բաց լինեն, նախ ինքը կոնցեպտուալ եւ երկրորդը ակնհայտ է, որ Եվրոպան մտնելով հարավային Կովկաս, Վրաստան, Հայաստանով, հա, պետք է կարողանա ապահովի առևտրային հարաբերություններ, առևտրական հարաբերություններ Կենտրոնական Ասիայի երկրների հետ։ Եվ այստեղ Վրաստանն ու Հայաստանը շատ մեծ դեր են խաղում, դրա համար իրենք շահագրգռված են միշտ են եղել, միշտ են ասել նորություն չկա այստեղ։ Այդ խնդիրը, որ մենք հայերս ասել ենք, որ մենք մտահոգ ենք, որտեղ Թուրքիան այնպեսին ինչպեսին կա, եթե բացի, կարող է լինեն խնդիրներ, տնտեսական, քաղաքական, ռազմական, չգիտեմ։ Դա մեր մտահոգությունն է բնականաբար, բայց սահմանները բացելը աշխարհում նորմա է։ Փակ սահմանը դա անոմալիա է, որը լինում է որոշակի միայն որոշակի հանգամանքներով։ Հենց այնպես սահման փակել չի կարելի, չի ընդունված չի։ Վերջի վերջով Հելսինկյան ակտից չի բխում դա։ Դա նաև բացի ՄԱԿ-ի կանոնադրություն ՀԱԿ պատկերացումներից չի բխում եւ Հելսինկյան ակտից չի բխում։ Որ այդ երկրները պետք է բացարձակ եւ եթե հիշում ես Հելսինկյան ակտը ստորագրելուց հետո սովետական միությունը ստիպված սկսեց հրյաներին, հայերին, հույներին, իհարկե շատ վերահսկվող չափերով թողել դուրս գալ, որովհետև փակ սահմանը Հելսինկյան ակտով բացառվում է, լիովին փակ Ալբանիան ինչպես էր կամ մինչ 19-րդ դարի 60-ական թվականների Ճապոնիան փակ Հելսինկյան ակտին չի բխում։ Դրա համար սահմանը պետք է բաց լինի։ Բայց սա էլ է կարևոր, որ Հայաստան բառը արտասանվեց այդ կենտրոնական Ասիայի ղեկավարների ներկայությամբ Վրաստան, Հայաստան, եւ սա նշանակում է, որ մեծ նշանակություն է տրվում եւ դա պաշտոնական քաղաքականություն է Եվրոպական միության։ Դա նույնպես որպես տեղեկատվություն ավելի մանրամասն հետո կխոսենք, որտեղ այստեղ եւ ռիսկեր կան, եւ մեծ հնարավորություններ կան, եւ այդ ամենը պետք է քննել եւ քննարկվել։ Ռիսկերը դա շատ նորմալ է, որտեղ երբ որ մարդը մի բան ավելացնեմ, Ադրբեջանը շատ արագ կազմակերպեց եւ հերթական մեմորանդումը թղթի կտորը ստորագրեց Վրաստանի հետ, որտեղ որ ներգրավեցին նաեւ Թուրքիան եւ ներգրավեցին այգուշակենք Բուլղարիան, որ հոսանքի կանաչ հոսանքի բանի տեղափոխումը, որովհետեւ Վրաստան, Ծով, Ռումինիա, Ֆրանսիան իրենց համար անընդունել է։ Անընդունել է, այո։ Եվ սա պետքա ֆիքսել, որ այս ամբողջը իհարկե, ես գիտեմ, որ սա առաջացնում է մարդկանց մոտ մի փոքր, չեմ ասի խուճապ, բայց իրենք վտանգ են զգում։ Ես ուզում եմ ասեմ, ստեղին դասական չվախեքը, այդ նմանատիպ գործողությունները հիմա ցանկացած գործողություն, որտեղ ներգրաված է Վրաստան եւ Թուրքիա, դա մի անկայունություն բազմապատկած երկրորդ անկայունությամբ ինքը արանքում տալիս է շատ ավելի մեծ անկայունություն, արխային կարակ թքած ունենանք, դա չի աշխատելու։ Եվ հետո մի կարևոր բան կա, որ Իվանիշվիլիի հաշվարկները կապված Միացյալ Նահանգների հետ, դե Եվրոպայի վրա ինքը ոչ մի հույս չուներ, հասկանում էր, որ ինքը խզում է Եվրոպայի հետ, դա ակնհայտ է, ինքը հույս ուներ, որ ընտրություններում բաներ կգան, օրբաններ կգան մի 10 հատ եւ իրավիճակը կփոխվի, դա էլ չի լինում, այս մոտակա ամենայն դեպս տարիներին դա չի երևում, ուրեմն բանում եւ ինքը հույս ուներ, որ Տրամպի ադմինիստրացիան ուղղակի եւ ռուսները հիմա իր հաշվարկները եւ ռուսների հետ չի ստացվում, ինչ որ պլանավորվել են,
ռուսները այլ հարցերով են զբաղված եւ ամերիկացիները չի ստացվում դրա համար ստիպված ռեգիոնալիստական եւ օրինակ Չինաստանի հետ մեր ձնալու բան ձևեր է ընտրում որպեսզի կարողանա վերապրի այս փոթորիկը ոնց որ դու ես ասում հետո տեսնի ինչ անի ու գնա ու կպնի բարձրապես ինքը չպետք է լինի որպեսզի այդ խնդիրը լուծվի ինքը ավելորդ օղակ Իվանիշվիլին պետք է միանգամից ասել ավելորդ օղակ է բացարձակապես եւ վրաց ժողովրդի ճակատագրի մեջ եւ ընդհանրապես հայլուն ձևակերպում տվեց իրար ավելորդ օղակ ես գնալով համոզվում եմ որ բոլոր այն քաղաքական առաջնորդները երկրների որոնք ձգտում են դեպի տոտալիտար կառավարման ձև ավտորիտար տոտալիտար իրանց մոտ կա գիտակցություն ավելի շուտ իրանք տեսնում են որ կառավարումը ձեռքերից գնում է փախնում է եւ իրանք գնում են ավտորիտարի որովհետեւ ձևը չգիտեն կառավարելու իսկ ձեռքներից գնում է որովհետեւ իրանք ավելնորդ են դա շատ հետաքրքիր է դա Էրդողանն է դա Նետանյահուն է դա Իվանիշվիլին է դա Ալիևն է դա մեծ հաշվով միջինասիական կենտրոնական Ասիայի երկրների ղեկավարներն են որոնք Արի ճիշտն ասենք, ոչ մեկ չէր ակնկալում sense նմանատիպ գործողություններ, ասենք որ Եվրամիությունը այդ մակարդակով կգնա կենտրոնական ասես, Համենեինը այո, Համենեինը անշուշտ Իրանն է, որը էլի խնդիր ունի։ Իրանը խնդիր ունի, որովհետև ինքը ըստեղ ամենաշատն ենք ուսումնասիրել Իրանը եւ Թուրքիան, որտեղ էս 3+3-ով գլուխներս տարավ Նիկոլը ստիպված դրա վրա կենտրոնացել ենք, հա։ Իրանում էլ Թուրքիայում էլ իրանք հասարակությունները երիտասարդ են մեծ հաշվով, բայց Թուրքիայինը ծերանում է եւ Թուրքիայինը Անատոլիայի եւ արևմտյան մասի են Իոնիա բանին Սմյուրնան, Կոնստանտապոլսը բանը իրանք եվրոպական մոդելի մեջ են, իրանք ունեն ընդամենը 1 երեխա միջինում, կինը ունենում է 1 երեխա, իրանց նույնիսկ այդ ֆերտիլ բանը վարքը դարձել է արևմտյան Եվրոպայի վարք։ Ինքը խստորեն տարբերվում է, ստեղ ծերանում է։ Քրդերի հաշվին է, որ երիտասարդ է ու 4-5-6 երեխա ունեն, բայց սա էլ պայմանավորված է նրանով, որ այս քրդերը անկախության համար են պայքարում, բան լրիվ, այսինքն Թուրքիան էլ է ներքին պատրվում, Իրանն էլ է ներքին պատրվում, Իրանը հակառակը շատ երիտասարդ է, բայց այդ երիտասարդության տեղեկատվական ճանապարհները փակ չեն, որքան էլ որ խոսում են նրա մասին, որ Իրանը փակ է, Իրանը այդքան փակ չի։ Մենք տեսնում ենք ամեն 21-րդ դարում շատ դժվար է փակել որևէ երկիր։ Իրականում հա, մենք Նովրուզին տեսնում ենք երիտասարդների, որոնք գալիս են Իրանի, իսկ սա հələ մենք տեսնում ենք ընդամենը 0.001%-ը։ Մարտիկ իմացող մարդիկ ասում են թե Դուբայով ինչ է կատարվում։ Եվ նենց չի որ իրանք այտենց աչքաբաց են, ի վերջո օվկիանոս ունեն, իրանք հանգիստ չեն։ Իրանցիները Իրանում 14 թե 16 տարեկանից է, չէ՞, ընտրականի 16 տարեկանից ընտրական, ընտրելու իրավունքը։ Ընտրվելու չէ։ Ակտիվ իրավունքը, ոչ թե пассив, այլ ակտիվ իրավունք։ Ակտիվ, հա։ Ընտրելու իրավունքը, դու պատկերացնես դա ինչ ազդեցություն է։ Դրա համար այդտեղ մասնակցությունը շատ ցածր է, որովհետև երբ որ այլ ընտրանքներ չկան իրական Այո, եւ համակարգը գնում են, այո։ Համակարգը ինքնավերարտադրվում է, ջահելությունը շագրգռված չի, բաժապես գնալ եւ ինչ-որ մեկին ձայն տալ, չի հավատում այդ ինստիտուտին, ընտրություններին։ Ճիշտ ես։ Որտեւ եթե մի երկրում, ոնց ասեմ, ֆուտբոլի չեմպիոնատը պատկերացրեք, ասենք Փյունիկի տերը, դες պատական եմ ասում, հատուկ չեմ ասում։ Փյունիկի տերը հնարավորություն ունի օրինակ ասել, լավ, ուրեմն Արաշկերտում այն խաղացողը չպետք է խաղա, ինչ որ շատ լավ է մոտը ստացվում, դա չպետք է մասնակցի, ուրեմն այս խաղերը դու պետք է պարտվեք, այս բան, արդեն դա չեմպիոնատ չի, ու մարդիկ, որպես կանոն, հանդիսատեսը չի ուզում նայի այդ խաղերը, կամաց այդ չեմպիոնատը դառնում է անհետաքրքիր, որտեղ ինտրիգը քչանում է։ Դրա համար երբ որ պահպանողականները որոշում են, թե այլ մի թևի բարեփոխականների, թեկուզ դրանք չափավոր են, ինչ որ հեղափոխականներ չեն, բայց բոլոր դեպքերում ով պետք է մասնակցի ընտրություններին, ով չպետք է մասնակցի, քանի տեխնացու պետք է լինի, որտեղ թողեն, որտեղ չեն թողի, եւ այլն, եւ ստեղծում են, որ թերթը
փակեն, որը կբացեն, դա արդեն դառնում է այդ անհետաքրքիր չեմպիոնատը, որովհետև իմաստը որն է այդպես ընտրությունների մասնակցելու զանգվածային։ Եվ այդ խնդիրը կա այնտեղ էլ, այդ խնդիրը, օրինակ մոդին շատ դրական բաներ է Հնդկաստանի համար անում, բայց եթե ինքը, ասենք, մի 5-10 տարի էլ մնա, նույնն է դառնալ։ Տենդենսները արդեն զորում են։ Դե ասма, այս ինչ ասեմ, արի ստիպված ես փակագծերն է բացենք, որ Նիկոլն էլ է արդեն այդ օրի։ Պրոստը 7 տարի կառավարել առանց հաջողությունների, Նիկոլը 7 տարում այնքան տապալումներ ունեցել իսկ գործունեության մեջ, ինչքան քաղաքական գործիչը իր ողջ մինչև թոշակ անցնել տարիքում արդեն թույլ տալիս, ասենք 21-ից 65 տարեկանում ինչքան բաց թողում, ինքը 7 տարում արել արդեն, ու ամենակարևորը, որ կանգնելու շատ համառը, շատ հետևողական է կանգնելու եւ ասենք բան որևէ մտադրություն չունի, ամեն մի ելույթը դա մի մարդկային բանականության վիրավորանք է, ես անկեղծ ասեմ, էլի, այս վերջի կադրերի մասին ամբողջ իմաստը նա է, ես մոռացել եմ դա հոգեկան իմիջիալոց խանգարման ձև է, որը ԿՊ-ի մոտ կոլեկտիվ է, այսինքն ասենք դրական ԿՊ-ի մոտ դա կոլեկտիվ շեղում է, մեղքը ընդունելու անկարողություն, սեփական մեղքը ընդունելու անկարողություն, դա լավագույն դեպքում ինֆանտիլիզմ է, բայց նաև կա հոգեկան այդպեսի շեղում։ Ուրեմն հիմա արդեն ինքը հնարել է, որ իրանք վատ են կառավարում, որտեղ հայ ժողովուրդը վատն է, լավ կադրեր չի տալիս իրանց։ Ահա, լսել եմ այդ, ասում կադրային քաղց է։ Ուրեմն հայ ժողովուրդը չի ուզել կռել, բարձվում է։ Իրանց լավ կադրեր չի տվել, բարեփոխվել չի ուզում, Վարդանիկից չի հաստատվում։ Հայ ժողովուրդը բանն է, էլի, տնտեսական աճ չի ապահովում։ Ասենք մենք օրական 3 անգամ ավելի շատ չենք աշխատում եւ այլն ամեն ինչու մեղավոր են բոլորը բայց այդ բոլորը պետք է գան վերջում ձայն տան մեզ որ մենք էլի շարունակենք ձեզ վիրավորել նվաստացնել ասել որ դուք վատ աշխատող եք վատ կադր եք վատ ազգ եք սխալ եք ապրել ձեզ մորթել են ճիշտ են արել որովհետեւ դուք սխալներ եք թույլ տվել այ որ ճիշտ անենք ձեզ չէին մորթի այս սխալ սար եք սիրում սխալ լեզվով այսպես ու մենք մազոխիստներ ենք այստեղ 2.5 միլիոն մազոխիստ պետք է գնա իրանց ձայն տա ու սենց միացնի տելևիզորը ամեն անգամ 5 շաբթի օրերին կառավարության նիստերին սենց լսի թե ինչ շանլափ են թափելու մեր արժանապատվության մեր ինքնության մեր բանի մասին Էտա Նիկոլ ինքը պետք չի համատել այդ ոչ մեկի հետ դա ունիկալ երևույթ է երկրորդ ես չգիտեմ որ համատեմ ասեմ այ գիտես բանում Զայրում հիմա Կոնգոյի ժողովրդավարական հանրապետությունում մի հատ գեներալ կա որ այ Նիկոլն է մեկին մեկ չկա ազգային հարստություն է այդ մարդը այ այն անունով որ բանա անկրկնելի է իր քաղաքական թիմով հանդեպ Kunstkamera-ի ապրանք դու պիցերում եղել ես Kunstkamera-ում եղել ես Իշեցիր բանը ունիկալ բան Չէ, բան չունեմ ասել, օրինակ կա հակառակ բան, էդ էլ ասենք օբյեկտիվության, երբ որ ազգին ասում են դու հզոր ես, դու մեծ ես, մենք հայերս ման ու կեղեքում են, թալանում են, չեն թողում զարգանա, էդ էլ է մեզ ծանոթ, գիտենք դա ինչ, շատ վատ բան է, դա զզվելի բան է, բայց դա չի նշանակում, որ ինչ-որ իրանք են անում լավ։ Գիտես, ինձ մոտ մի մեդալի տարբեր կողմերն են։ Կրկեսի ձիու պատմությունը, որ այդ շրջանակով վազում է, ինձ մոտ այդ տպավորությունն է, որ մարդիկ չեն կարողանում գնել Իրանք նրանից հրաժարվում են ընտրում են սրան, հիմա նայում եմ ասենք մարդկանց մոտ էլի հետ են գնում ման են գալ ինչ-որ մեկին, որը ասի դու լավն ես, դու հզոր ես, դու մեծ ես, բայց ամեն ինչի հիմքում կներես ընկած է սոցիալական ֆենոմեն, որը կոչվում է կոմֆորտի տարածք։ Մարդիկ չեն ուզում կոմֆորտի տարածքից դուրս գան։ Եվ սա պայմանավորված է ոչ թե ազգ, սա էթնիկ պատկանելություն չի այս խնդրի։ Այս խնդրը կոչվում է, նու, սենց ասեմ, բոլշևիկյան մտածելակերպ հիմնականում, որը լուծվել է Եվրոպայում բան բողոքական էթիկայի միջոցով, ցանկացողները կարող են կարդալ բողոքական էթիկան եւ կապիտալիզմը, Վեբերի այդ բանը, այսինքն, այո, Մաքս Վեբեր, սոցիոլոգիայի հիմնադիր։
եւ հիմնադիրներից մեկը լավ, ասենց ասեմ, 20-րդ դարի։ Խնդիրը որն է, մարդիկ կոմֆորտի զոնից չեն ուզում դուրս գան։ Մարդիկ մենք էլ ենք հանդիպում են, որ դե մի բան արեք, բոլորդ միավորվեք, բոլորդ ինչի համար, որտեղ ինքը չի ուզում կոմֆորտի զոնից դուրս գա, ինքը չի ուզում մտածի, թե սրանցից էս որոնք որ ոնց որ թե սաղ նույն բանն են ասում, որ մեկն է ավելի արժանի, որ ես իրան ձայն տամ։ Չէ, ինքը ասում է բոլորդ միավորվեք, զահլեքը չունեմ ձեր մեջ տարբերություն տենամ։ Ես ուզում եմ տեսնեմ դուք ու Նիկոլը, որ ես Նիկոլին չտամ, տամ ձեզ, իսկ դուք հետո ինչ կանեք իմ գլխին, էական չի։ Ես 5 տարի հետո նորից կբողոքեմ։ Բոլորդ միավորվեք, որ ես հանգիստ սրտով թքեմ ձեր գնամ Նիկոլին տամ, հա, որովհետև այո, որովհետև ի վերջո ես այս գաղտնիքը ուզում եմ բացել։ Քերջի տանջանք չունենամ, էլի։ Այո, եթե բոլորը միավորվեն, ովքեր Նիկոլ չեն, հա, ընդունենք լավ, այնտեղ բոլորը միավորվեցին, ովքեր ուզում են ռուսի տակ պարկացնեն երկիրը, բոլորը միավորվեն, ովքեր չեն ուզում ռուսի տակ ու մի հատ Նիկոլ արանքում լինի։ Ախր բոլորիդ մոտ հարց է առաջանալու, արա այս բոլորդ որ միացել եք, ո՞նց եք իրար հետ լեզու գտնելու։ Այ այն մեկին ես բոլորիդ մեջից։ Ես չեմ սիրում, բայց որ միավորված եք իրան նախարարի պաշտոն եք, չէ՞ տալու։ Ուրեմն առա ձեր բախտից ռադներդ քաշեք, ես ձեզ ձեն չեմ տալու։ Էս որ բացում ես արդեն sense կետերով, ինքը հասկանում է, որ պետք է մտածի, պետք է ընտրություն կայացնի, ամենակարևոր գործողությունը, որը իրանք անում են, կարևորը իրանց համար խուսափում են որոշում կայացնելուց։ Եվ հետխորհրդային տարածքի ամենամեծ խնդիրը այն է, որ միջին մակարդակի վրա որոշում կայացնելու բանը այդ անտեր մնացած այն կավեդեն նագաններով կրակելով հանելա։ Վախենում են մարդիկ որոշում կայացնեն։ Ցանկացած որոշում։ Ես ուղղակի չեմ պատկերացնում։ Կարեն ջան, արի չնմանվենք, էլի սկսեցինք ժողովրդին քննադատել։ Մեր ժողովրդի ունի շատ։ Մենք էլ ունենք, մենք էլ ենք այդ ժողովրդի։ Ես դժոխք չեմ քննադատում, ես բացատրում եմ process-ը։ Ես չեմ մեղադրում, ես process եմ բացատրում։ Ես չեմ ասում, որ սա անհույս է։ Ես սա պատասխանում եմ այն մարդկանց, ովքեր ասում են, բա ինչ անենք, որ լավ լինի։ Անես այն ինչ որ հասկանաս, որ քո այդ ցանկությունը չանել ինչ որ բան, մնալ նստած բազմոցին հերուվենսից, ավենսի ականջից, այդ ոչինչ չանել, այդ մի կողմ քաշվելը, նրանից է, որ քեզ վախացրել են։ Սերնդե սերունդ, հիշում ես երեք պատմում էիր Բրեժնևի նկարի մեջ փաթաթած բանի մասին, հա, պլաստիլինի կտորի, որը այդ որ առաջացրել էր։ Այո, այդ վախը, որ չի կարելի, այդ մեզ չէ, մեր պապերին միգուցե վախեցրել են, ու դա սերնդի սերունդ փոխանցվել է, արդեն նույնիսկ մարդիկ չգիտեն ինչի դա չեն անում, բայց բացատրում ենք, ասում ենք ժողովուրդ, այդ այն վախն է, որը ձեր մեջ արդեն իռացիոնալ նստած է, այդ վախի անունը պետք է տաս, քեզ արգելել են որոշում կայացնել, որովհետև իրանք քեզանից են վախեցել, մեր պապերին նագանով ստիպել են որոշում չկայացնել, եւ նրանք ովքեր այդ դրա մեջով անցել են կամ կենթանի են մնացել, փոխանցել են, որ եթե չես ուզում ամեն օր նագան տեսնած գլխիդ վերևը, ավելի լավ է որոշում մի կայացրու։ Ավելի լավ է հեզ ապրի։ Գիտես չէ բանը, process կար հեղափոխության հենց անմիջապես հետո 17 թվականի, դե ֆորմալ բոլշևիկները սովետական իշխանության կողմնակից էին, չէ, սովետական պետությունը տենց անվանեցին սովետ եւ այլն։ Բայց սովետը դա ներկայացական մարմին է, ինչ ուզում է լինի, ինչպես էլ ընտրվի, ինչ նպատակ, ներկայացական մարմին է, ներկայացական մարմնում ամենը տարբեր մարդիկ պետք է ընտրվեն։ Ուրեմն բաներ անում, նավաստիները, NKVD-ի բան զորքերը այդ բանեն Թոնովցի, կանգնում էին դռները բան փակում էին ու ասում էին ժողովուրդ ջան, ազատ հիմա բան քվեարկում ենք, ով է կողմ, որ ասենք Լենինի վերջի ես ռեզոլյուցիան եւ այլն բան, կողմ հաշվում էին, կողմ ասենք 75% կողմ, 25% մի անգամից այդ նավաստիները գալիս են 25%-ում ձերբակալում, թե ժողովուրդ ուսեին անում, տեղում, այսինքն երկրորդ անգամ պարզավոր 100% է լինելու բոլոր դեպքերում, որովհետև նույնիսկ կողմ քվեարկողը տեսավ, որ ինքը պլստաց, որովհետև եթե ինքը դեր քվեարկեր, ինքը չէր պլստա։ Դրա համար եմ ասում, դա բոլորի։ Այո, ես չեմ մեղադրում մարդկանց։ Ես
մասնագիտականորեն չեմ կարող այդ քայլին գնալ, իմ համար խորտ է մարդկանց մեղադրել, իսկ ինձ չեմ սիրում շատ մեղադրել ու մնաց ուրիշներին։ Խնդիրը բացատրելու մեջ է, բացատրում ենք, այդ որ ասում եմ չվախեք, այդ հենց ինձ չմոս։ Այդ ասում եմ, որպեսզի այդ մեջներ այդ նստի ամենաառաջի արձագանքը ցանկացած դրսի ազդակին, ձեզ մոտ պետք է լինի, որ դուք չեք վախենում դրանից։ Հետո նոր սկսում եք մտածել ինչ անել։ Ուղղակի մի վախեցեք, որտեղ վախենում ես, պարալիզացվում ես ամբողջությամբ։ Պարալիզացված մարդը բազմոցի վրա նստած վենսիականջից հեռու, ոչ մի բանի ունակ չի։ Ինքը նույնիսկ բան չի, տուշոնկա չի, պահածու չի։ Ինքը ոչ մի բան է։ Ինքը փոշի է, ինքը ոչ մի բանով հաշվի չի նա։ Չի կարելի վախենալ։ Այ այդ չվախենալու մեջ պետք է փնտրել այն, որ Կիևը 3 օրում չեղավ, վերադառնանք Ուկրաինա, ինչից սկսեցինք, ուղղակի կանգնեցին, ասցին, դու չէ ընկեր, չէ, չենք տալի քեզ Կիևը, պրոստ չենք տալի, բարի ասեմ, մենք 100,000 ենք, դուք ընդամենը 60, ձեզ սպայական անձնակազմը առել ենք, բան չգիտեմ, հենա Գաստոմելում դեսանտ է իջնում, ասում ես էլ ստեմ կռվում, դու արի իմ այս խատաս վերցրու, թե չէ Գաստոմել, մաստոմել, արի տենամելը, ու տենց կերան հում, ռուսական բանակը 3 ամսում կերան, պատրեցին, գցեցին ճահիճները, բայց իտ նրանց որ չեն վախեցել մարդիկ, բոլորը չէ, լիքը մարդ կա, որ վախեցել է, լիքը մարդ կա, որ դուրս է եկել տեղում, Ինչ ասեն, որ ասում են լեռնեցիները բան, բոլորը արի է, ընտենց են իրաց դաստիրակում, որտեղ իրանք ելք չունեն, իրանք քիչ են, իրանք պետք է ՕԳԳ լինի 99%, ազգը, որը 45 միլիոն է, ինքը կարա 30% ՕԳԳ-վել աշխատի, ինքը կարա իրան դա թույլ տա, որ դա դեմոգրաֆիա է, դրա համար բոլոր լեռնեցիները անպայման տղային դաստիրակում են քաջ, որտեղ իրենք շատ բոլոր լեռնեցիները քիչ են, լեռներում դեմոգրաֆիան չի կարող շատ մեծ լինել, լեռնեցիները քիչ են, իրանք պետք է լինեն քաջ բոլորը, որովհետև իրենք եթե բոլորը չգնան, իրենք պարտվելու են, իրենք քիչ են, շատ քիչ են, իսկ դաշտի ժողովուրդը կամ այդպես մեծ դեմոգրաֆիա, պետք է ասենք հավաքի 1 միլիոնից բանակ 40-ի մեջ կա հավաքի էլի, ոնց էլ լիստեից չի վեցնի, դեղից կվեցնի, դրա համար մարդիկ այդ կուլտը արիության, այդ աշճան չի այդ ժողովուրդների մոտ, որովհետև իրական հանգիստ են ապրում, ավելի ինքնավստահ են, այդ բան չի։ Լավ, Կարեն ջան, ժամանակը շատ խոսեցինք, ուրեմն շարունակենք, մյուս շաբաթ, ես հաջորդ թողարկումից առաջ խոսք եմ տվել հարցազրույցների հավումներ կդնեմ, էլ այդպեսի բան չեմ անելու, որովհետև մարդկանց հետաքրքիր չի, եթե հետաքրքիր չի ժամանակ, ով ուզի մտի կնայի, այսօր կներեք չհասցրի, այս 2 օրը բավական զբաղված ենք, եւ հատուկ թողարկում պարտադիր օրը կասենք, հատուկ թողարկում Եվրոտիպի գործունեությանը նվիրված։ Այո, Եվրոտիպը հիշեցնեմ, որ այդ բաները մենք կտեղադրենք, ես էլ Արմենն էլ մտեք լրացրեք այդ ձեր հարցերը, որոնք ուզում, մինչև 3 հարց ենք թույլ տվել, ուղղակի եթե շատ է լավ, օքեյ, կարող եք 2 անգամ լրացնել, բայց խնդրենք գոնե առաջի հարցը պարտադիր տալ։ Հա, առաջի հարցը պարտադիր, այո։ Սա մենք 2 ինձ թվում է, եթե մենք հաջողացնենք, Արմենի ալիքում Չիբուխչյանի հետ միասին մի հատ կանենք 3-ով, որտեղ ոնց որ թե նախապես պայմանավորվածությունը կա, մնա տեխնիկական է, այսինքն ազատարի եթերում կլինենք 3-ով կփորձենք քննարկել այն հարցերը, որտեղ մենք իրականում իրար համալրող կարծիքներ ունենք։ Մենք կընտրենք 1-2 գաղափար եւ այդ գաղափարների շուրջ կխոսենք, որտեղ արդեն դե Արմենի հետ պայմանավորվել ենք այն օրը, ոնց նորմալ է։ Հենց որ սպասեք, ամեն ինչ լավ կլինի, չվախեք։ Ինչ հանդիպում, շնորհակալություն աջակցության համար եւ շարունակեք աջակցել, ամեն ինչ լավ կլինի, ես էլ եմ համոզված, բայց ոնց են ասում, դեպի աստղեր ճանապարհները շերի արանքով մեջով են անցնում, թե հիմա պատմական այդպեսի շրջանում են։ Հաջողություն։